Այսօր գտնվում ենք իմ խոհանոցում ոչ թե ինչ-որ բան պատրաստելու, այլ փորձելու նպատակով։ Ես Ատմարտինայի հայտնի պաղպաղակից եմ գնել, վճարել եմ 850 դրամ ու հիմա կփորձեմ ու ձեզ կասեմ իմ անկեղծ կարծիքը։ Շատ մեծ հույսեր ունեմ, որ պետք է համեղ լինի։ Կեղծ ասած, երկար էի մտածում նկարեմ այս հոլովակը, թե չէ, հետո որ տեսա բոլորը նկարում են, ասեցի, բայց դու ով ես, Զարա ջան, որ հետ մնաս ու չնկարես։ Մի խոսքով պաղպաղակ ունի այս տեսքը եւ առաջին կծում։ Այսքանը կերա ու հիմա կարող եմ ձեզ հետ կիսվել իմ անկեղծ կարծիքով։ Սա լրիվ սովորական վանիլային պաղպաղակ է ու լրիվ սովորական շոկոլադ է, ոչ մի ինչ-որ տենց արտառոց բան չկա։ Այստեղից գալիս է խրթխրթոց եւ հալվայի համ եմ առնում։ Իրանց համադրությունը, ասեմ ավելին, այդքան էլ տենց ինձ դուր չեկավ։ Մեկ անգամ կարելի էր փորձել, բայց արդյոք նորից կգնեմ ես։ Ոչ, որովհետեւ այս արժեքի ես ավելի համեղ պաղպաղակներ գիտեմ։